Իդեալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով իդեալ համակարգի ցանկացած խալոցրան։ Շնորհակալ եմ, հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, օրեր շարունակ քննարկում ենք իրավապահ մարմինների, մարդու իրավունքների պաշտպանի տարեկան հաղորդումները եւ ըստ էության կարող ենք ասել, որ ականատես ենք լինում երեսպաշտության բացառիկ մի շքահանդեսի։ Մեր ընդդիմությունը որոշել է պայքարել կոռուպցիայի դեմ։ Հարգելի գործընկերներ, ով խոսա կոռուպցիայից, խնդրում եմ դուք խոսեք տանձից եւ խնձորից։ Տանձից եւ խնձորից եւ միայն տանձից եւ խնձորից եւ այս առումով ես ողջունում եմ պարոն Արթուր Խաչատրյանին, որ այսօր վերջապես սկսեց խոսել տանձից, մասնավորապես տանձի պովիդլոյից։ Ամեն անգամ, երբ դուք ամբիոնից լալահառաջ տեքստեր եք ասում կոռուպցիայի ահագնացող տեմպերի մասին, աշխարհի մի անկյունում լուր ժպտում եւ մահանում է մի փոքրիկ Հովիկ Աբրահամյան։ Երբ դուք խոսում եք կոռուպցիայից, դա նույնն է, որ Չիկատիլոն գա այս ամբիոնից եւ դժգոհի երեխայի լավագույն շահը լավագույնս չպաշտպանելուց կամ մարդու նկատմամբ վատ վերաբերմունքից։ Այդ համեմատությունը ամբողջությամբ նույնական է, հարգելի գործընկերներ։ Հարգարժան գործընկերս Տիկին Գրիգորյանը առիթ է բաց չի թողնում կոռուպցիոն բացահայտումներ անելու համար։ Ասում է, հետևողական եմ ես լինելու անիֆի մասով, QR նոր ակցիզների հետ կապված գործի մասով։ Ինչ ասեմ, ցմփ, հարգելի գործընկերներ, մենք փրկված ենք։ Կոռուպցիայի դեմ պայքարը այլևս հուսալի ձեռքերում է, կարող ենք հանգիստ քնել, բայց հարգարժան Տիկին Գրիգորյան, ձեր խոսքերը արժանահավատ չեն։ Գուցե նրանք փոքր-ինչ արժանահավատ լինեին, եթե գեթ մեկ անգամ դուք պտտվեիք եւ այս հատվածի վերջին շարքում նստող մեր հարգարժան գործընկերոջը, նույն ինքը սիրելի առաջնորդի որդուն ասեիք. փոքրիկ իշխան, սովորեցրու ինձ 22 տարեկանում 1 միլիարդ 74 միլիոն դրամ արժողությամբ ապահովագրական խոշոր բիզնեսի վերահսկող բաժնեմասի ձեռքբերող դառնալու արվեստը։ Մենք ձեզ գուցե ավելի շատ նաև սկսեինք հավատալ, եթե մեկ անգամ այդ ինչ 22 անշարժ գույք, երկու գույքի գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն, այդ թվում այն ապահովագրական ընկերությունը Nairi Insurance-ը, որտեղ փոքրիկ իշխանը ձեռք էր բերել ժամանակին վերահսկող փաթեթ, եւ մի շարք այլ ընկերություններ, ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 60 միլիոն ռուբլու եւ շուրջ 590,000 եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, երկու տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ եւ ավելի քան 20 միլիարդ դրամ է փորձում գլխավոր դատախազությունը բռնագանձել ձեզնից եւ ձեր ընտանիքից։ Այ եթե մեկ անգամ դուք այդ հարցը ուղեիք սիրելի առաջնորդին, մենք գուցե եւ հավատայինք, որ ձեզ իսկապես հուզում է կոռուպցիայի դեմ պայքարը։ Երեք պարոն Մինասյանը հարգարժան այս ամբիոնից բողոքում էր, որ շրջանառության մեջ է դրվել 4 միլիարդ դոլարի ապօրինի հարստացման սիրելի առաջնորդի վերաբերյալ թեզ, եւ եթե ես ճիշտ հասկացա պարոն Մինասյանին, նա չունի տարաձայնություն այն մասով, որ գործ ունենք ապօրինի հարստացման հետ, զուտ գումարի հարցում է տարաձայնությունը, խնդրում եմ պարոն Մինասյան, եթե դուք ունեք տեղեկություններ, ասեք, եթե 4 միլիարդ չի, ինչքան է, 3 միլիարդ է, 2 միլիարդ է, ինչքան է, շատ շնորհակալ կլինենք։ Մարտի 1-ի մասով, կրկին, պարոն Մինասյանը այս ամբիոնից հայտարարեց հետևյալը. Գլխավոր մեղավորը հայտնի է բոլորին, խժդժությունների հեղինակն էլ է հայտնի Նիկոլ Փաշինյան անունով, հիմա նոր սերնդին փոխանցելու համար բացարձակ չպիտի կեղծվի պատմությունը, չպիտի կեղծվի այն, ինչ եղել է։ Միանշանակ համաձայն եմ, որ գլխավոր մեղավորը հայտնի է բոլորին եւ չպիտի կեղծվի պատմությունը եւ նոր սերունդը պետք է իմանա ճշմարտությունը, եւ երբ ես ասում եմ, որ գլխավոր մեղավորը հայտնի է բոլորին, ես իսկապես
նկատի ունեմ բոլորին, այդ թվում պարոն Մինասյանին, պարզապես պարոն Մինասյանը ուզում է կեղծել պատմությունը, որովհետև այնինչ եղել է բնավ ձեռնտու չէ քաղաքական գործչի հեղինակության համար։ Իսկ ինչ է եղել, որպեսզի ես իմ ինտերպրետացիան իրադարձությունների վերաբերյալ չներկայացնեմ։ Ես մասնավորապես մի շարք միջազգային զեկույցներից, այդ թվում մարդու իրավունքների եվրոպական դատարանի մի շարք որոշումներից կներկայացնեմ այստեղ հատվածներ։ ԵԽԽՎ բանաձև 2008 թվական Վեհաժողովը դատապարտում է բազմաթիվ անձանց, այդ թվում ընդդիմության ավելի քան 100 համախոհների եւ խորհրդարանի 3 անդամների ձերբակալումը եւ շարունակվող կալանավորումն այնպիսի մեղադրանքների հիման վրա, որոնց մի մասն առերևույթ արհեստական է եւ պայմանավորված քաղաքական շարժառիթներով։ Սա նշանակում է իշխանությունների կողմից ընդդիմության փաստացի դաժան հետապնդում։ ԱՄՆ պետդեպի զեկույց 2008 թվականին մարդու իրավունքների վիճակի մասին։ Պետդեպի զեկույցը մասնավորապես նշում է. Փետրվարի 19-ին երկրում տեղի ունեցան նախագահական ընտրությունները, որոնք աչքի ընկան զգալի խախտումներով։ Խնդիրները ներառում էին կառավարության տեխնացուի նկատմամբ բարենպաստ վերաբերմունք, քվեաթերթիկների լցոնման, ձայների գնման, բազմակի քվեարկության դեպքերը, ընտրողներին ահաբեկելը, ընտրական հանձնաժողովի անդամների եւ կուսակցությունների վստահված անձանց նկատմամբ բռնությունները եւ հանրային ռեսուրսների չարաշահումը ընտրական նպատակներով։ Մարտի 1-2-ի իրադարձությունները երկուսին իշխանությունները ուշ կիրառեցին ցրելու ընտրությունների անցկացման եւ արդյունքների դեմ բողոքող ցուցարարների մեծ բազմությունը։ Ցուցարարների եւ անվտանգության ուժերի միջև բախումների հետևանքով 10 մարդ զոհվեց։ Բռնություններից հետո իշխանությունները 20-օրյա արտակարգ դրություն մտցրեցին։ Իշխանությունները եւ նրանց ներկայացուցիչները թույլ են տվել մարդու իրավունքների բազմաթիվ խախտումներ, մասնավորապես կապված նախագահական ընտրությունների եւ դրան հաջորդած ցույցերը ճնշելու հետ։ Իշխանությունները քաղաքացիներին զրկել են իրենց իշխանությունն ազատորեն փոխելու իրավունքից, իսկ քաղաքացիները ենթարկվել են ձերբակալությունների, կալանավորման եւ ազատազրկման իրենց քաղաքական գործունեության համար։ Քաղաքական ցույցերը ցրելու համար իշխանությունները ուժ են կիրառել երբեմն մահացու։ Իշխանությունները հետապնդել են իրենց հակառակորդներին վախեցնելու եւ վրեժ լուծելու համար։ Ոստիկանությունը ծեծի է ենթարկել նախնական կալանքի տակ գտնվողներին, ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը չեն պատժվել մարդու իրավունքների խախտումների համար։ Իշխանությունները կամայական ձերբակալություններ եւ կալանավորումներ են իրականացրել։ Հիմա անցնենք միեդ վճիռներին։ Միեդը ունի բավականին արդեն շոշափելի եւ կարեւոր նախադեպային որոշումների ցանկ, մասնավորապես Մուշեղ Սաղաթելյան ընդդեմ Հայաստանի գործով, Միասնիկ Մալխասյան ընդդեմ Հայաստանի գործով, Գագիկ Ջանգիրյան ընդդեմ Հայաստանի գործով, Նիկոլ Փաշինյան ընդդեմ Հայաստանի գործով եւ այլն։ Մասնավորապես այդ վճիռներում դատարանը արձանագրում է հետևյալը. Դատարանը գտել է, որ Ազատության հրապարակում անցկացված ցույցերը եղել են խաղաղ հավաքներ առանց բռնության կամ բռնարարքների որևէ հրահրման։ Դատարանը եզրակացրել է, որ արկա չեն համոզիչ ապացույցներ այն մասին, որ Ազատության հրապարակում տեղի է ունեցել զենքի կուտակում, զանգվածային անկարգություններ հրահրելու նպատակով։ Այն մերժել է այն պնդումները, որ ոստիկանությունը տեղակայվել է Ազատության հրապարակում զենքի ստուգում իրականացնելու համար եւ որ զինված ցուցարարներն առաջինն են հարձակվել։ Դատարանը արձանագրել է, որ 2008 թվականի մարտի 1-ի առավոտյան ոստիկանության գործողության հիմնական, եթե ոչ միակ նպատակը Ազատության հրապարակում հավաքը ցրելն էր եւ որ այնտեղ տեղի ունեցած ցանկացած բախում հավանաբար պայմանավորված է եղել հավաքը դադարեցնելու նպատակով ոստիկանության կողմից ձեռնարկված միջոցառումներով։ Միասնիկյանի հուշարձանի տարածքում մարդկանց հավաքը, այդ թվում ավելի ուշ նրանց զինումը եղել են ինքնաբուխ եւ չկազմակերպված զարգացումներ եւ որ ըստ էության 2008 թվականի մարտի 1-ի վաղ առավոտյան Ազատության հրապարակից ցուցարարներին բիրտ ուժով ցրելը, ինչպես նաեւ տեղի ունեցած մի շարք այլ նմանատիպ կամ անկառավարելի իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել ավելի ուշ այդ օրը, կարող էին դերակատարում ունենալ բռնության վերջնական սրացման հարցում եւ ոչ թե լինել ընդդիմության կողմից ծրագրված եւ կազմակերպված անկարգություն եւ հեղաշրջման փորձ։ Դատարանը նշել է, որ ներպետական դատարանների եզրահանգումները ձևակերպվել են շատ ընդհանրական եզրույթներով, առանց բավականաչափ կոնկրետ փաստական մանրամասների, որոնք թույլ կտային համոզիչ կերպով ապացուցել դիմումատուի կողմից, խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է, կատարված որևէ իրավախախտում։ Ներպետական դատարանները չեն տրամադրել բողոքի շարժմանը եւ նախագահական ընտրություններից հետո Հայաստանում սկիզբ առած ցույցերին ներգրավված լինելու ընթացքում Նիկոլ Փաշինյանին վերագրվող որևէ պատժելի արարքի, այդ
տրվում բռնության, հրահրման կամ դրդման բավականաչափ կոնկրետ օրինակներ։ Դատարանը արձանագրել է, որ ըստ էության դիմումատուն պատասխանատվության է ենթարկվել ընդդիմության ակտիվ անդամ լինելու եւ խաղաղ հավաքների ազատության իր իրավունքից օգտվելու համար, այլ ոչ թե կոնկրետ պատժելի արարք կատարելու համար։ Ըստ էության Միեդը այս նախադասությամբ ասում է, որ Նիկոլ Փաշինյանը եղել է քաղբանտարկյալ։ Վերջում հարգելի գործընկերներ, ուզում եմ անդրադառնալ նախագահական ընտրությունների վերաբերյալ ՍԴ որոշմանը։ Մեր բոլորիս սիրելի պետդեպը, որին մեր ընդդիմությունը ցավոք ընտրողաբար է միայն մեջ բերում, գաղտնազերծված փաստաթղթեր է գաղտնազերծել, որից մենք տեսնում ենք, որ համանրական հիմա կավարտեմ, պարոն Արշակյան, որ համանրական դատանի այդ ժամանակվա անդամ Վալերի Պողոսյանը հանդիպելով ԱՄՆ դիվանագետների հետ մինչև այդ որոշման կայացումը համանրական դատարանի նշել է, այսինքն նախորյակին որոշման կայացման, որ իրեն զանգահարել եւ պահանջել է ներկայանալ նախագահական նստավայր, մեկը, որը հանդես էր գալիս նախագահի աշխատակազմի ղեկավարի անունից։ Այդ օրերին նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը զբաղեցնում էր մեր գործընկերը պարոն Գևորգյանը։ Ես հղում եմ անում, հատուկ նշում եմ Վալերի Պողոսյանին եւ ԱՄՆ պետդեպի գաղտնազերծված փաստաթղթերին։ Պողոսյանը հայտնեց, որ իր գոլեգաներից առնվազն 3-ը մարտի 4-ի առավոտյան արձագանքել են նախագահականից հնչած նույնատիպ պահանջներին։ Նա նաև նշեց, որ նախագահականից սպառնացել են աշխատանքից ազատել իր եղբորը, որը նույնպես այնտեղ է աշխատում, եթե նա չկարողանա համոզել Վալերի Պողոսյանին ներկայանալ ՍԴ նիստին եւ մասնակցել որոշման կայացմանը։ Նա նաև նշեց, որ եթե չլիներ իրենց վրա բանեցվող ճնշումը, ՍԴ անդամներից գրեթե բոլորը վճիռ կկայացնեին Լևոն Տեր-Պետրոսյանի օգտին։ Հարգելի գործընկերներ, իհարկե հույս չունեմ, որ մենք մի օր ձեզ կհամոզենք չկեղծել պատմությունը, բայց այդուհանդերձ հաշվի առնելով, որ նաև մեր մատղաշ սերնդի հետ ենք հիմա երկխոսում, ասեք ճշմարտությունը, վերջապես մի օր, շնորհակալություն։